Մայիսի 24-ից 26-ը Հայաստանում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ պետությունների օպերատիվ արձագանքման հավաքական ուժերի կազմում ներգրաված հատուկ նշանակության ուժերի կազմավորումների, ներքին գործերի և ոստիկանության ստորաբաժանումների մասնակցությամբ անցկացվում է Կոբալտ 2016 մարտավարամասնագիտական զորավարժությունները։ Զորավարժություններին մասնակցում են Ղազախստանի, Ղրղստանի, Ռուսաստանի, Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, Հայաստանի Հանրապետության ոստիկանության և ոստիկանության զորքերի ներկայացուցիչները։ Ազգային ժողովի պատգամավոր պաշտպանության և անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի անդամ Թևան Պողոսյանի կարծիքով ՀԱՊԿ-ն արհեստական ինստիտուտ է, որը կազմավորվել է Ռուսաստանի կողմից, սակայն անդամ պետությունները ներգրավել են ոչ թե կոլեկտիվ արժեքների համար, այլ պարզապես Ռուսաստանի հետ հարաբերությունները ինչ-որ ասպարեզում բարելավելու համար։ Եթե մենք դիտարկում ենք ՀԱՊԿ-ին, ապա ամեն ինչ իր տեղն է ընկնում, այն է, որ ամեն երկիր իր դարդու ցավին է, դուք ինքներդ ձեր համար մտահոգվեք, ձեր շահերը փորձեք պաշտպանել, ձեր խնդիրները արել, կոլեկտիվության վրա հույս չդնեք, իսկ բացի դրանից, որ ուղղակի ասենք, որ գոյություն ունենք և այդ թղթի վրա գրված իշխոր պայմանություններ ենք ձեռնում, ժամանակ առ ժամանակ կանենք ամեղ երևույթներ, ինչպես օրինակ զորավարժություններ կգանք, հիմա մի խումբ երևի այդ զինվորականների, որոնք եկել են տարբեր երկրներից, մի քանի ժամ կլինի այդ զինվորական շորերը հակածված, վզոց թռնել, կրակել, միջոր բան անել, բայց երևի ավելնաշատ հետաքրողը լինելու է երեկոյան ընթրիքները, երբ որ հայկական կոնյակի բաժակի շուրջ կփորձեն իրար հետ խմեն, ինչ-որ հետաքրքիր կենացներ ասեն։ Կամ մեկ այլ մտահոգություն ևս, Հայաստանը լինելով ՀԱՊԿ անդամ այդ պետությունից չի ստանում աջակցություն, անգամ երբ անմիջապես Հայաստանի պետական սահմանի նկատմամբ է հակառակորդը ոտնձգություն թույլ տալիս, երբ Հայաստանի գյուղերում են խաղաղ բնակիչներ զոհվում Ադրբեջանի գնդակից, սակայն ՀԱՊԿ անդամ պետություններն իրավունք ունեն իրենց ոստիկանական զորքերը ՀԱՊԿ-ի շրջանակներում գործուղել այստեղ, եթե լինի դրա անհրաժեշտությունը։ Պատգամավոր Թևան Պողոսյանը, սակայն, չի կարծում, թե Հայաստանում ներքին խռովությունների ժամանակ նման բան կպատահի։ Արդյոք այն երկրները, հատկապես Ղազախստանը և Բելարուսիան, որոնք որևէ միտեղ Հայաստանին որևէ մի ձևով չեն օժանդակում, փորձելու են այդ իշխանությունների համար ոստիկանական ուժեր կանչեն, փորձեն այդ իշխանությունները պահպանել։ Եթե տենց լիներ, իրենք այդ իշխանությունների նաև քաղաքական իմիջի համար մտահոգություններ կարտահայտեին և չէին ասի, գիտեք ինչ, մեր Ադրբեջանն է մեր բարեկամ, այ ոչ թե դուք։ Այնպես որ ես չեմ հավատում, թե լինելու է, Ղրղստանը մի քիչ ավելի հեռու է լինելու, Տաջիկստանն էլ նույն ձևի ցանկություն չան այստեղ, եթե խնդիր եղավ դալնելու է միայն ռուսական ստանի դերակատարություն, իսկ Ռուսաստանի համար ՀԱՊԿ կա թե չկա տարբերություն չան։ Ռուսաստանը ոնց որ թե արդեն աշխարհի մի քանի անգամ ապացուցել է, որ երբ որ իր շահերի տեսակետից որևէ մի խնդիր է տեղի ունենում, նա օգտագործում է իր ռազմական միջոցները և չի նայում, թե այնտեղ կա ՀԱՊԿ, չկա ՀԱՊԿ, այնտեղ այլ ինչ-որ միջազգային կառույցների խնդիրներ կան թե չկան, ինքը ուղղակի իր ուժի միջոցով փորձում է անել։ Մեր զրուցակիցը հավելում է, մենք ինքներս պետք է փորձենք չլինել այնպիսի երկիր, երբ այլ պետություն կարողանա մեզ օգտագործել իր շահերի համար։ Ամբողջ պատկերի մեջ չեմ տեսնում ոչ Ղազախստանի, ոչ Բելարուսիայի, ոչ Ղրղստանի, ոչ Տաջիկստանի միջամտության խնդիրներ, իսկ Ռուսաստանի հետ պետք է մեր հարաբերությունները այլ դաշտի մեջ նայենք, այլ ոչ թե փորձենք ՀԱՊԿ-ով պայմանավորենք։ Մեր համար ՀԱՊԿ-ը հետաքրքիր է ինստիտուցիոնալ դաշտի վրա, որ փաստաթղթում կարող ես ինչ-որ չափով մատչելի ինչ-որ մի բաներ ձեռք բերես։ Հավելենք, որ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան քննարկումներից մեկի ժամանակ պատասխանելով լրագրողային հարցին, թե արդյոք ՀԱՊԿ-ի ուժերը կարող են օգտագործվել անդամ երկրներում, ասենք ընդդիմության չափից ավելի ակտիվության պարագայում, նշել էր, եթե երկրում զանգվածային անկարգություններ են, քաոս են, ազգային ուժերը չեն կարողանում վերահսկել դրան, ապա ՀԱՊԿ-ի խորհրդի որոշման, որը կընդունվի կոնսենսուսով, կարելի է օգտագործել այդ կազմակերպության պոտենցիալը։ Նշել էր նաև, որ ոչ թե զորամիավորումները կամ հատուկ ստորաբաժանումները, այլ պոտենցիալը, ինչը ըստ նրա միայն ուժային չէ։ Մարիամ Գրիգորյան, Նարեկ Բարսեղյան, առաջին լրատվական։